Բոլոր ուժերը աշխատում են։ Ես էլ իմ ուժերով միանշանակ, ես տարածքում եմ իրանց տան գտնվել, արդեն շատ բան եմ հասկացել մինչև տարածք գալը, իսկ տարածք գալը պարտադիր է։ Գտնվում ենք Հրազդանի Մարմարիք գյուղում, որտեղ շահաբաստիկ դեպք է տեղի ունեցել, շատ ցավալի, ողջ ազգի համար, մեր համար, ընտանիքի համար, 2 տարեկան Տիգրանի հետ կապված բոլոր նամակներ ենք դնում, զանգեր թե դու որպես էքստրասենս դուք էքստրասենսներից ինչու չեք օգնում։ Ես ասեմ, որ մեր մոտ 2 օր այս հարցով զբաղվում եմ, ժողովուրդ ջան, ուղղակի ճիշտ չեմ համարում ամեն պահի ինչ-որ տեսանյութ տեղադրել, ես միշտ պատրաստական եմ օգնել ամեն պահի, որ ժամուզումա լինի իմ ազգի համար, որ չեմ խնայի, ուղղակի ամեն բան չի ու ամեն պահի չի, որ ես կարամ ինչ-որ մի բան տեղադրեմ ձեր հետ կիսեմ, ժողովուրդ ջան, չի նշանակում, եթե ես չեմ կիսում, որ ես գործով չեմ զբաղվում։ Իսկ նամակներ են գրում, որ ինչի չեք զբաղվում, բացասական բաներ են գրում, բայց ժողովուրդ ջան, ես ստեղ եմ զբաղվում, ուղղակի ժամանակ չունեի այդ ընթացքում այդ կարևոր գործը թողել ու խոսքի այդ ցավը մի կողմ թողել ու զբաղվել ինչ-որ անհեթեթ բաներով, նամակներ գրվում։ Ամեն ինչի մասին տեղյակ կլինեք, ժողովուրդ ջան։ Հիմա այս դեպքի վայրում եմ գտնվում, մոտ երեխա իրերից կա, ես բացառում եմ այն տարբերակը, որ ինքը կարա այս ջրանին տարածք հասնի ինքը իրանով, որ ինքը կարա այստեղ լինի, էներգետիկան այստեղ չեմ զգում, բայց զուտ իմ հանգստության համար եկել եմ այստեղ գործիքներով ամեն ինչով ուսումնասիրեմ, ամեն ինչ գրի առնեմ, ամեն բան, արդեն մոտավոր թեման բացել եմ, սա ջրային տարածքն է, ժողովուրդ, սենց բավականին երկար գնում է կիլոմետրներով, բոլոր ուժերը աշխատում են, ես էլ իմ ուժերով միանշանակ, ես տարածքում եմ իրանց տան գտնվել, արդեն շատ բան եմ հասկացել մինչև տարածք գալը, իսկ տարածք գալը պարտադիր է, հասկացել եմ, որ ստեղ ինչ-որ մեքենա և տուն պետք է խնդրեմ, ստեղ ինչ-որ պատմությունը 2 մասի է բաժանվում, կամ առևանգման, ըստ տրամաբանության, կամ երեխան հայտնվել է ջրի մեջ, այստեղ ես տեսնում եմ, որ երեխան կետից բեկետ է տեղափոխվել և ինչ-որ տեսնում եմ ինչ-որ օբյեկտի միջոցով է տեղափոխվել, այդ կոնկրետ թեման իմ համար արդեն պարզ է, որ ուղղակի չեմ կարա թեման բացեմ, ժողովուրդ ջան։ Իմ համար արդեն մոտավորապես պարզ է ինչ է տեղի ունեցել, ես այդ ինֆորմացիայով մենակ կիսվեմ հարազատների հետ, այս այն ինֆորմացիան է, որ չեմ կարա բաց կիսվեմ, բայց բոլոր տարբերակները, որոնք որ մարդիկ մտածում են, այդ տարբերակներից լրիվ ուրիշ տարբերակ է իրականում ամեն ինչ կատարված է։ Այ ժողովուրդ, ես ինչքան հոգնած ու գերօգնած եմ, չեմ պատկերացնի օթերում եմ։ Այսօր մի քանի անգամ եկե հետ եմ գնացել, մի քանի 100 կիլոմետր կտրել փոքրիկ Տիգրանի համար, որ այնքան նամակներ են անհեթեթ գրում, թե ինչի չես զբաղվում այդ հարցով, ես շատ լավ է զբաղվում եմ այդ հարցով 3 առավոտվանից, եթե ես չգիտեի էջերի լրատվական չեմ հետևում։ Եկել եմ ստեղ ու ընդհանուր արդեն իմ վարկած ունեմ ու կարելի ասել 100%-ով հասկացել եմ ինչ ա եղել ու շատ կասկածելի մի հատ տարածք էլ կա տուն, որ պետք է գնամ, մի խոսքով։ Այս մոտ պատմության մեջ մեկը կա, որ կարելի ասել ես փտրում եմ, Աստված առաջ հուսամ ամեն ինչ կպարզվի, բայց անհիմն միտք չունի գետի տարածքում, չգիտեմ, խնդրել է, վարկածը հանում եմ ես, ավել բանով չեմ կարա կիսեմ, ժողովուրդ ջան, բոլորիդ համբերություն, այսքան նմասը ոչ մի բան չունեմ ավելացնելու, խնդրում եմ դուք հանգիստ եղեք։ 2-ամյա Տիգրանի անհետացումը ինչպես սկսվեց եւ ինչ է հայտնի մինչ այժմ։ 2025 թվականի մայիսի 4-ին Կոտայքի մարզի Մարմարիք գյուղում տեղի ունեցավ մի դեպք, որը ցնցեց համայնքը։ 2 տարեկան Տիգրանի տեղի բնակիչներից մեկի որդին անհետ կորավ, ըստ ՀՀ ներքին գործերի նախարարության ոստիկանության պաշտոնական հաղորդագրության։ Երեխան վերջին անգամ տեսնվել է իրենց տան մոտակայքում խավալիս։ Դեպքի մասին անմիջապես տեղեկացվել են իրավապահ մարմինները, եւ ժամը 2-ի սահմաններում սկսվել են որոնողական աշխատանքները։ Մարմարիք գյուղը, որը գտնվում է լեռնային տարածքում, ունի բարտեղանք, անտառներով, ձորերով եւ գետակներով, ինչը բարդացնում է որոնումները։ Տիգրանի ընտանիքը, հարևանները եւ գյուղի բնակիչները ակտիվորեն միացել են որոնողական աշխատանքներին, փորձելով գտնել երեխային, ինչ է հայտնի մինչ այս պահը։ Մինչև 2025 թվականի մայիսի 8-ը Տիգրանի գտնվելու վայրի մասին հստակ տեղեկություններ չկան։ Ոստիկանությունը շարունակում է հետաքննությունը, ստուգելով բոլոր հնարավոր վարկածները,
ներառյալ երեխայի, ինքնուրույն հեռանալու, կորչելու կամ այլ հանգամանքներ։ Որոնողական աշխատանքները չեն դադարեցվել և տեղի բնակիչները, ինչպես նաև կամավորները շարունակում են աջակցել։ Եղանակային պայմանները կարող են բարդացնել որոնումները, սակայն փրկարարները հագեցած են անհրաժեշտ սարքավորումներով։ Տիգրանի անհետացումը մնում է Հայաստանի Հանրության ուշադրության կենտրոնում։ Համայնքի համախմբվածությունն ու իրավապահ մարմինների ջանքերը ցույց են տալիս, որ բոլորը միասին աշխատում են երեխային գտնելու համար։ Թեև առայժմ կոնկրետ արդյունքներ չկան, հույսը մնում է, որ Տիգրանը կգտնվի առողջ և անվնաս։ Որոնողական աշխատանքների ընթացքը, փրկարար ծառայությունը, ոստիկանության ստորաբաժանումները, ինչպես նաև կամավորական խմբեր անմիջապես ներգրավվեցին որոնումներին։ Որոնողական աշխատանքներին մասնակցել են նաև ոստիկանության ծառայողական շներ և դրոններ, որոնք օգտագործվել են գյուղի շրջակա անտառները և դժվարամատչելի վայրերը ստուգելու համար։ Ըստ ոստիկանության, առաջին օրերին որոնումները կենտրոնացած էին գյուղի հարակից տարածքներում, սակայն հետագայում ընդլայնվեցին, ներառելով ավելի հեռավոր անտառային և լեռնային հատվածներ։ Հայաստանի համայնքային և սոցիալական ցանցերում տարածվել են Տիգրանի մասին գրառումներ, կոչերով միանալ որոնումներին, կամ տրամադրել ցանկացած տեղեկություն, որը կարող է օգնել երեխայի գտնվելու վայրը պարզել։ Եթե ունեք որևէ տեղեկություն Տիգրանի գտնվելու վայրի մասին, խնդրում ենք անմիջապես դիմել ՀՀ ոստիկանությանը։ Երեխայի անհետացումը ամենաարհավիրքային պահն է յուրաքանչյուր ծնողի համար։ Ամեն վայրկյանը կարող է լինել վճռորոշ, ամեն քայլը ճակատագրական։ Վերջին իրադարձությունները նորից հիշեցրին մեզ, թե որքան կարևոր է լինել զգոն և ուշադիր մեր փոքրիկների հանդեպ։ Երեխաները, հատկապես փոքր տարիքում, շատ հետաքրքրասեր են և հաճախ վտանգի չեն գիտակցում։ Նրանց համար աշխարհը մեծ խաղահարապարակ է, իսկ ամեն մի անկյուն՝ արկած։ Բայց այդ արկածախնդրությունը կարող է դառնալ վտանգավոր, եթե մենք, ծնողներս, թուլացնենք մեր ուշադրությունը։ Մի վայրկյան անուշադրությունը կարող է փոշիացնել մի ամբողջ կյանք։ Եկեք լինենք ավելի զգոն, ավելի ուշադիր և անընդհատ վերահսկենք մեր փոքրիկներին։ Մեր երեխաները մեր կյանքի ամենաթանկ գանձերն են, և նրանց անվտանգությունը մեր ձեռքերում է։ Խնդրում ենք, մի թուլացրեք զգոնությունը։ Թող այս հորդորը հիշեցնի մեզ, երբեք չանտեսել այն փոքրիկ աչքերը, որ մեր օգնության կարիքն ունեն։ Տիգրանի անհետացումը ցնցեց ոչ միայն Մարմարիք գյուղը, այլև ամբողջ Հայաստանը։ Անհետացման լուրը տարածվեց կայծակնային արագությամբ, և հազարավոր մարդիկ միացան որոնումներին։ Կամավորական ջոկատներ, փրկարարներ և պարզապես համախմբված քաղաքացիներ։ Այս պահին ամենակարևորն է միավորվել, աջակցել և միաձայն աշխատել երեխային գտնելու համար։ Ցավոք, որոշ հրապարակումներում և սոցիալական ցանցերում սկսեցին մեղադրանքներ հնչել ծնողների հասցեին, անուշադրության և անհետևողականության համար։ Բայց հիշենք, ոչ մի ծնող գիտակցաբար վտանգի չի ենթարկի իր երեխային։ Ոչ ոք չի կարող երաշխավորել, որ իր ընտանիքում նման դեպք չի պատահի։ Մեղադրանքները միայն ցավն ու վիշտն են խորացնում, առանց որևէ օգուտի։ Եկեք մի պահ պատկերացնենք մեզ այդ ծնողների փոխարեն։ Այն տառապանքը, որ նրանք ապրում են այս օրերին, դժվար է բառերով նկարագրել։ Չկա ավելի սարսափելի բան, քան երեխային կորցնելը։ Փոխանակ մեղադրելու, եկեք նրանց ուժ տանք։ Հիասթափությունը ուժ է։ Այս պահին ամենակարևորը հույսը չկորցնելն է և աջակցել որոնողական աշխատանքներին։ Եթե մենք իրար մեղադրենք, ոչինչ չի փոխվի։ Փոխարենը միասնական ջանքերով և համախմբվածությամբ կարող ենք գտնել Տիգրանին և վերադարձնել նրան իր ընտանիքին։ Եկեք մեր խոսքերը վերածենք աջակցության։ Միացեք որոնումներին, տարածեք տեղեկություններ և պահպանեք հավատը։ Տիգրանը կգտնվի։ Մեր բոլորի աղոթքները նրա և նրա ընտանիքի հետ են։ Մի մեղադրեք, աջակցեք։ Հենց դա է, որ անհրաժեշտ է այս պահին։